փոթքաթ, ստիկած դու էլ սկաց։ Ձեր կողքեն այդ տպավորությունը չի վեր այն ինչ վեր ըրալն Արցախի հետ ու հաջողվալա, մենք սկսում են Հայաստանի Հանրապետության հետ։ Բարձրագույն պաշտոնատար անձինք միայն խոսում են, բայց իրականում նրանք չունեն պատասխանատվության զգացում քաղաքացու նկատմամբ։ Հաշվետվողականության, հաշվետու լինելու զգացումը բացակայում է։ Ազգային ժողովից հայտարարում ա, որ Արցախի հարցը լուծված ա, թեև ես կարծում ինքը նման իրավունք օնե վեճ տա, հայ ժողովրդի իրավունքն ա, վեճ թա յուրան մենաշնորհը։ Վերադարձի իրավունքը հումանիտար հարց է, որը վաղեմության ժամկետ չունի։ Արցախ հայրենիքի այն հատվածներից է, այն շրջաններից է, որտեղ ամենաշատն է միշտ հայ եղել։ Հա, Մարիամ, քաթանինք։ Քաթանինք ու շնորհակալություն հայտնինք մեր բոլոր դիտողներին, ովքեր արդեն տարուկեսա հետևում են մս, շնորհակալություն հայտնինք այն մարդկանց, վեր Patreon-ում են աջակցում մս, ասինք վեր հենց ձեր շնորհիվ ա կայանում էս եթերները եւ էս պահին մեր միակ հովանավորները հենց դուք եք։ Գիտում եք, վեր 50-ն կտրվում ա, խնդիրների առաջ կանգնելական, բայց գիտացեք, վեր ձեր օգնությունը շատ կարևոր է մզոտ է։ Մզնետ միասին կանգնեցիք բարբառի թվայնացման պահպանման կողքին եւ մզնետ միասին սկացիք ամենահետաքրքիր մարդկանց պատմությունները ամենահետաքրքիր ձևակերպմամբ։ Վախում թա ասին վեր սոր էլի էքսկլյուզիվ եթեր ունենք, Մարիամ ասե միշտ ստի ասում, բայց սոր իսկապես շատ-շատ սպասված հյուր ունենք, Հուրմասի փոդքաստի ստեղծման հենց առաջին իսկ պահից ենք մտածալ ու վեր պարտադիր պետք է այդ հյուրը ունենանք, շատ իր կնցնին վեճ եւ ի դեմքսյան հիացմունքս ամեն ինչ ասում ա, սոր մեր հյուրն ա, մարդ, ուր շատերը կարծում են, վեր արցախցի ա, ու մուք սոր ուզում ենք հասկանանք դրան պատճառները։ Շնորհակալություն, պարոն Թաթոյան, վեր մզնե հետ եք, շնորհակալություն վեր ընդունալ եք մեր հրավերը, մզետի շատ մեծ պատիվ ա մեր տաղավարում ձեզ հյուրընկալելը։ Շնորհակալ եմ հրավերի համար, ինձ համար հաճելի է այստեղ լինելը, հետևել ենք ձեր հաղորդմանը, հատկապես որ խոսում եք Արցախի բարբառով, ուզում եմ նաև ողջունել և շնորհակալություն հայտնել դրա համար։ Հիմա մեզ համար կարծում եմ դա նաև կենսական նշանակություն ունի։ Բայց հասկանում եք։ Այո, հասկանում եմ, միգուցե որոշ բառեր կա, արագ խոսելու դեպքում մտածեմ արդյոք ճիշտ հասկացամ, բայց կարծում եմ հասկանում եմ։ Ես խոստանում էր ետը եմ խոսլան, տաթել հիմա ասավ գիտում չում։ Որպեսզի եթերը ավելի թեթև նոտաներից սկսենք, որովհետև սոր նաև շատ կարևոր ու լուրջ թեմաներ են քննարկելու, ծզետի մեր մշտական բլից հարցերի հովանավորը, նույն ինքը Մարիամի ամուսին Հովիկը պատրաստալ ա բլից հարցերը ու ուզում ենք հենց եթերը դրանով սկսենք։ Բայց սոր այդքան էլ հումորային չի, հաշվի առնելով այն ասպարեզը, շտեղ դուք գործ եք անում։ Ինչպես մեկ բառով կկոչեք Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը։ Երևի մեկ բառով չէ, ուղղակի ասեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական շահերից չբխող։ Արդյոք ուսանող Արման Թաթոյանը այս ծանրաբեռնվածությամբ ու կարևորությամբ էր պատկերացնում արդեն կայացած Արման Թաթոյանին։ Ոլորտի առումով երևի թե հիմա տարբեր է մի փոքր, բայց ծանրաբեռնվածության առումով այո, որովհետև ինքս միշտ ունեցել եմ ուսանող ժամանակներից սկսած այսպիսի ծանրաբեռնվածություն։ Ըստ ձեզ, Հայաստանի Հանրապետությունում ամենաարդյունավետ իրավական ակտը։ Սահմանադրությունը։ Երևի նույնն այն, իսկ ամենալրջագույնս գործող իրավական ակտը։ Գիտեք, երևի այդ դեպքում այսպես ասեմ, լուրջ գործող իրավական ակտը սահմանադրությունը, բայց ամենից արդյունավետը Հայաստանի անկախության հռչակագիրը։ Ինչպես եք բնութագրում սահմանադրությունից Արցախի հանդեպ պատասխանատվության կետի հանելու պահանջը Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանն այստեղ ինչ է ասում, տեսեք, ուրեմն այնքան ցինիկ են, որ այնքան ամբարտավան են իրենց պահում, որ իրենց սահմանադրության մեջ մեծ պահանջներ կան Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ, որովհետև իրենք չեն ընդունում խորհրդային Ադրբեջանը, իրենք ընդունում են 1918 թվականի Ադրբեջանը, իսկ այն ժամանակ Ադրբեջանի տարածքները, ինչպես Ադրբեջանի նախագահն է արդեն ասել, այլ է, հետևաբար նրանց հավակնություններն են այլ։ Մենք մեր սահմանադրության մեջ Արցախի հետ կապված որևէ դրույթ չունենք, բայց մեր սահմանադրության նախաբանը հղում է անում անկախության հռչակագրին, Այո, որտեղ արդեն որն էլ իր հերթին, այո, Արցախի հետ կապված նշում ունի, չպետք է տրվել այս նարատիվին ու ընդհանրապես այս կարծրատիպը փորձել մեզ մոտ բերել։ Հիմա Ադրբեջանը աշխարհում կարծրատիպ է ստեղծում, իբր Հայաստան տարածքային պահանջներ ունի Ադրբեջանի նկատմամբ եւ Հայաստանի սահմանադրությունն էլ դա ամրապնդում է։ Նման բան չկա։ Ինչպես կկոչեք մարդասպան Ռամիլ Սաֆարովին երկրի ազգային հերոսի կոչման արժանացնելու փաստը։ Դե դա հայասպանության մաքուր հովանավորություն է։ Ռամիլ Սաֆարով կոչված երևույթը Ադրբեջանի ազգային հերոս է։ Արցախի շրջափակման ժամանակ, երբ մենք սկսեցինք ուսումնասիրել, թե ովքեր են այդ այսպես կոչված էկոակտիվիստները, որ շրջափակել էին, ուրեմն նրանք ոչ միայն կառավարությունից ֆինանսավորվող, նրանց գործակալներն են եւ այլն, նրանց բոլորի սոցիալական ցանցերի էջերը, գրեթե բոլորը Ռամիլ Սաֆարովի նկարներով ողողված էին եւ որպես հերոս են ընդունում, օրինակ որպես։ Երբ նա Հունգարիայից ազատ արձակվեց եւ տեղափոխվում էր Ադրբեջան, դեռ լինելով օդում, օդանավի մեջ ազատ արձակվեց Ադրբեջանի նախագահի հրամանագրով։ Նա նրան նվեր տվեցին բնակարան Բաքվում։ Նա ստացավ աշխատավարձի հատուցում այն տարիների համար, որ անցկացրել է Հունգարիայում։ Հիմա տեսեք, Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարը, չէ, դե պատկերացրեք, թվում է թե մարդու իրավունքների ոլորտի մարդ անունով գոնե, չէ։ Ուրեմն գնում է, տեսնում է Ռամիլ Սաֆարովին եւ հայտարարում է. Ռամիլ Սաֆարովը պետք է ծառայի որպես օրինակ, հայրենասիրության օրինակ Ադրբեջանի երիտասարդության համար։ Սա այս բառերը անգամ ամրագրված են Եվրոպական դատարանի վճռում։ Եվ փաստորեն տիել իլալա։ Մարդիկ իրոք օրինակ են երկարել եւ 20 թվի պատերազմի ընթացքում ամեն տեսակ ոճրագործությունների, խոշտանգումների։ Եվ Ադրբեջանը այսպիսի մի, օրինակ Ադրբեջանի նախագահը ինքն էր, չէ, խոստացել, ասել էր ես իրեն հետ եմ բերելու անպայման, բայց ինչ կոնտեքստում, ասում է, ով կոնտեքստը հետեւյալն է, ով հային վնաս տա աշխարհում, ես նրա մեջքին կանգնած եմ եւ նրան ամեն ինչ անելու եմ, այդ եթե վտանգի մեջ հայտնվի եւ այլն բերեմ։ Հիշում եք Քարվաճառում սպանություն եղավ, 3 հոգի ներխուժել էին, նրանցից երկուսը դատվել էին եւ Շուշիում էին, Շուշի քրեակատարական հիմնարկում։ Դատերին իլելում։ Շահբազ Գուլիև եւ Դիլհամ Ասկերով, ես ինչու համար շատ լավ հիշում եմ այդ հանցագործների անունները։ Ադրբեջանի նախագահը հատուկ հրապարակային խոստացել էր, որ այս մարդկանց ինքը բերելու է։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է խրախուսել հայասպանությունը պետական բարձր մակարդակով։ Եւ Ռամիլ Սաֆարովին վերաբերող այդ գործով վճռում, կոչվում է Մակուշյանը եւ Մինասյանը հանդեմ Ադրբեջանի եւ Հունգարիայի վճիռը Եվրոպական դատանի։ Այդտեղ Եվրոպական դատանը արձանագրել է Գուրգեն Մարգարյանի սպանությունը էթնիկ պատկանելիությամբ պայմանավորված սպանություն էր։ Այո։ Ինչ կարևոր իրավահարաբերություն կամ օրենք կստեղծեիք, փորձելով շատ թե քիչ կարգավորել Հայաստանի համար այս բարդագույն ժամանակաշրջանը, եթե ունենայիք այդ հնարավորությունը։ Իմ կարծիքով մենք Հայաստանի Հանրապետության, այս երիտասարդ հանրապետության պատմության քաղած գլխավոր դասերից է ունենալ իրական պետական գործիչներ։ Հայաստանի Հանրապետությունը բարձրագույն հատկապես պաշտոններում չպետք է ունենա մարդիկ, որոնք իրենց քաղաքական շահը պետական շահից վեր են դասում։ Իսկ դա մենք ոնց հասկանանք, այսօրվա մեր վիճակը, այդ մարդը տիա թա չի։ Պետք է հա պատասխանատվության մեխանիզմներն ուժեղացվեն, պետք է այդ նշանակողները լինեն համապատասխան նաև գիտակցության մարդիկ։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը կամ Հայաստանի Հանրապետության ճակատագրական եւ այն Արցախին վերաբերող որոշումները կայացվել են մարդկանց կողմից, ովքեր իրենց քաղաքական շահը վեր են դասում պետական շահից, իշխանության մնալը վեր են դասում պետականությունից։ Ես կարծում եմ, սա պետք է լինի հետագայում մեր երկրի համար քաղած գլխավոր դասերից մեկը եւ այս ամենը պետք է ստանա հնարավորինս նաև իրավական ամրագրում։ Որ երկրի իրավական դաշտն եք համարում մոտ կատարյալին եւ որն է պատճառը այդ արդյունքի։ Չէի ասի կատարյալ իրավական համակարգ կա, իրական չկա այդպիսի համակարգ։ Ես ինքս աշխատանքի բերումով շատ-շատ եմ եղել տարբեր երկրներում, եւ պատվիրակության ղեկավար, եւ նաև մասնակցել եմ տարբեր քննարկումներ, բարեփոխումների աջակցել, սկսած Հյուսիսային Աֆրիկայի երկրներից Եվրոպա եւ այլն։ Որպես այդպիսին չկա կատարյալ իրավական համակարգ։ Պարզապես, այո, ամեն իրավական համակարգ, կան զարգացած իրավական համակարգեր, որոնք ունեն շատ լավ, այսպես կողմեր եւ դրանք դու կարող ես շատ լավ բերել Հայաստան եւ զարգացնել, բայց դրանք իհարկե պետք է հաշվի առնել մեր առանձնահատկությունները, չես կարող կուրորեն վերցնել որևէ բան բերել։ Եւ ամենագլխավոր հարցերից մեկը, ես կարծում եմ, մենք պետք է լուծենք քաղաքացու նկատմամբ պաշտոնյայի պատասխանատվությունն է։ Սա շատ կարևոր նշանակություն ունի։ Այսօրվա գլխավոր խնդիրներից մեկն էլ հենց դրանում է, որ բարձրագույն պաշտոնատար անձինք միայն խոսում են, բայց իրականում նրանք չունեն պատասխանատվության զգացում քաղաքացու նկատմամբ։ Հաշվետվողականության, հաշվետու լինելու զգացումը բացակայում է։ Սա նույնպես կարևոր խնդիր է, որ պարտադիր պետք է անպայման մենք գործնականում ապահովենք։ Խոսեցեք պաշտոնյայի եւ պետության պատասխանատվությունից քաղաքացու հանդեպ, այս վերջերս ինչ որ կատարվում է արցախցիների հանդեպ, մեղմ ասած անարդար է, եւ ուզում նաեւ խոսենք վերջին օրինակից, վստահում վեր տեղյակ եք, Տիգրանի, Ուլբաբյան Տիգրանի օրինակից, ոնց են ոստիկաններն ծեծի են թարկալ, ուշունցն է տվալ, խոշտանգալ, խոշտանգալը չէ։ Եւ դա ինձևի անպատասխան անպատիժ է մնացալ։ Ինչքան ավա դա արդարացի եւ ինչ պիտի անար ոստիկանությունը ձեր կարծիքով։ Նաև ես ասեմ, նաև խոշտանգման հատկանիշներ են այդտեղ։ Ինչ այդ երիտասարդը Տիգրանը պատմում է, այդտեղ նաև խոշտանգման ակնհայտ հատկանիշներ կան։ Ես ուզում եմ այստեղ հատուկ նշել, այո, երիտասարդ արցախցի է, բայց խոշտանգումն այնպիսի հանցանք է, որ ինչ կապ ունի արցախցի է, չգիտեմ, կամ Հայաստանի որևէ այլ մասից է, Երևանից է եւ այլն։ Ուղղակի մարդկանց մոտ տպավորություն կա, որ հենց արցախցի լինելու փաստն էլ Դե իրան դերը խաղարալ։ Դրա համար պետությունը պետք է շատ ավելի արագ բացահայտի այդ գործը, պատժի մեղավորներին, որպեսզի մարդկանց մոտ այդ տպավորությունը վերանա, այո, որ արցախցիների նկատմամբ հատուկ վերաբերմունք ունա։ Մանավանդ այս իշխանությունը, ՔՊ-ն, հատկա առանձնապես ՔՊ վերնախավը, իրենց քարոզիչներով եւ այլն, նրանք արցախցիներին շատ-շատ են եւ ոչ միայն այսպես քննադատում, քարկոծում եւ այլն, նաեւ շատ ատելություն է տարածվում։ Ակնհայտ է, չէ՞, մենք դա տեսնում ենք, ինչպես իրենց էջերը, որոնք լրատվական են կոչվում եւ ակնհայտ աֆիլիացված են իրենց հետ եւ ակնհայտ իրենցն են, շատ բացահայտ ատելություն է տարածվում։ Ներքին պառակտում է գնում անասելի աստիճանի։ Սա շատ վտանգավոր է։ Դե որովհետեւ քաղաքական շահերի տեսանկյունից է, դա իրենց քաղաքական շահերից է բխում, որ այդպես անեն։ Հիմա այս կոնկրետ դեպքի հետ կապված այստեղ իմ կարծիքով Հայաստանի առհասարակ միջազգային պարտավորությունները միանշանակ խախտվում են, որովհետև այս գործը պահանջում էր, որ նախ անհապաղ այն ոստիկանները, որոնց խոշտանգվածը կամ ենթադրյալ խոշտանգվածը, կոնկրետ դեպքում Տիգրանը մատնացությանը, պետք է նրանց լիազորությունները կասեցվեին, պետք է անպայման պարզվեր, արդյոք նրանք գործի վրա ազդեցություն ունեն քննության արդյունքների տեսանկյունից, եթե պետք էր նրանք հեռացվեին աշխատանքից։ Եւ տեսեք, հայտարարվում է, թե նաեւ ծառայողական քննություն է նշանակված։ Ճիշտ է, նաեւ քրեական վարույթ կա, եւ բայց ոչ մեկ չմտածի, որ այդ ծառայողական քննության շրջանակում վերջում կարող են մի երկու հատ նկատողություն տալ, վերջացնել։ Սա պետք է քրեական վարույթի քրեական հետապնդումով է ելք ունենա։ Այս խոշտանգման գործերը, գիտեք, սենց մի հատ առանձնահատկություն ունեն։ Ուրեմն, եթե մարդը բավարար մանրամասնությամբ կամ բավարար չէ, մանրամասն ներկայացնում է ինչ է իր հետ տեղի ունեցել, ապա պարտավորությունը դրվում է պետության վրա հերքելու այս ամեն ինչը։ Եթե պետությունը չի կարողանում հերքել նույն արժանահավատությամբ եւ մանրամասնությամբ, ապա համարվում է անձը խոշտանգման ենթարկված։ Ձեր կարծիքով, եթե պատժվին վեճ այդ մարդիկ, մինչև ամենաթողություն չի իննական ու հասկացվե վեր, եթե սրան ծեծալան, ուրեմն նորմալ է, կարինք մնացածներին նոտել վերաբերում, ուստեղ հարցը ընդհանրապես արցախցի ինիլի չի ուրան։ Միանշանակ հենց դա էլ կա եւ այո, ինչու ես նաեւ ասացի արցախցի լինելը կապ չունի այստեղ, որովհետեւ վերցնենք նախորդ եւ դա տանում է այո անպատժելիության եւ սա ազդանշան է կարծեք թե որ եթե դուք խոշտանգեք ու եթե դրանք լինեն մեզ ընդդիմադիր մարդիկ, ընդդիմադիր հայացքներով, արխային եղեք, նրանք ոչ էլ պատժվելու են։ Վերցնենք Ղարիբ Բաբայանը, չէ, ով ընդամենը տեսանյութ էր տեղադրել եւ քննադատել էր ոստիկանությանը եւ կարծեմ քննչական մարմնին։ Քննչական կոմիտեի այդ հայտարարությունը քաղաքական իշխանության պաշտպանի հայտարարություն էր։ Ասենք ոնց կարելի է մարդուն ասել, որ դու քո քննադատական խոսքով, կարծեմ այսպես էր, որ հեղինակազրկում ես իրավապահ մարմինների կամ վիրավորում ես իրավապահ մարմիններին, թե հեղինակազրկում ես, այսպիսի մի հայտարարություն տեղադրվել։ Չի կարող այսպիսի բան լինել։ Գիտեք, օրինակ այս դեպքի հետ եթե կապված վերցնենք, խոսքի ազատությունը կարող է նաև դուր չգալ եւ այդպես էլ հենց ինքը պետք է լինի, որ դուր չգա իշխանությանը, ինքը կարա ցնցող լինի, ինքը կարա խնդրահարույց լինի իշխանության համար եւ այլն։ Բա պետությունը հենց նրա համար է, որ այդ հաշվի առնի։ Ժամանակին ես շատ առնչվել եմ, կոլեկտիվ բողոքներ էին հղում պաշտոնյաները, ասում են քաղաքացիներից մեզ պաշտպանեք եւ այլն։ Գիտեք ինչ կա, այստեղ մի շատ կարեւոր հարց կա։ Եթե դու պաշտոնյա ես, դու այդ պաշտոնը ստանձնել ես կամավոր, չէ՞։ Դու ստանձնել ես կամավոր եւ այդ պաշտոնի կարևոր բաղադրիչներից է, որ քեզ պետք է կարող են քննադատել քաղաքացիները, եւ դա նորմալ է։ Օրինակ ես մի անգամ այդ պաշտոնյաներից մեկին հրավիրեցի ինձ մոտ եւ բացատրեցի, ասեցի, գիտեք ինչ կա, երբ իշխանության հեղինակությունը բարձրանում է, դու իշխանության մաս ես կազմում, քո հեղինակությունն էլ կարող է բարձրանալ, մարդիկ կարող են դրական բաներ քո մասին ասել, բայց երբ իշխանության հեղինակությունը իջնում է, քոնն էլ է իջնելու։ Եվ դու պաշտոնյա ես, դու այդ պաշտոնին կամավոր ես եկել։ Եթե քո դուրը չի գալիս, դու ոչ թե պետք է քաղաքացուն պատասխանատվության ենթարկես, այլ դու պետք է թողես գնաս։ Ոչ մեկ զենքը չի դրել, չէ, որևէ մեկի ճակատին, ասել դու պետք է մնաս այդ պաշտոնին, մնաս այդ պաշտոնին։ Նա էլ ասի, չէ, ես չեմ մնում, չեմ մնում, ասի, չէ, պետք է մնաս այդ պաշտոնին, դա համար դե ասի, այն մյուս քաղաքացիներին բոլորին դատապարտեք, որ ես հանգիստ աշխատեմ։ Դա չի կարող չէ լինել։ Շատ պատկերավոր նկարագրեցիք։ Դե որովհետև պաշտոնյայի դերը հենց նրանում է, դու եկել ես այդ պաշտոնը ստանձնել ես, եւ դու կամավոր ես դա ստանձնել, հետեւաբար դու պետք է ունենայիր այդ ռիսկը գիտակցես քո համար, ճակերտավոր ասած, այդ ակնկալիքը, որ ես քեզ իմունիտետ ունենաս ի վերջո։ Քեզ քննադատել են, դու պետք է պատրաստ լինես դրան, դու հակառակ դեպքում դու չես կարող այդ պաշտոնը զբաղեցնել։ Հիմա նույնը այս իրավիճակներում, չէ, պետությունը պետք է այնքան արագ արձագանքի այդ խնդիրներին, խախտումներին, որ մարդը զգա, կարող է այդ պետությանը վստահել։ Սա շատ կարևոր է։ Մանավանդ այստեղ տեսեք, մենք ունենք, դուք ճիշտ նկատառում ասեցիք, ինչ կապ ունի արցախցի է, որտեղից այդ բաժանումները եւ այլն։ Դե պետությունը դրա համար այս խախտումների նկատմամբ պետք է շատ արագ արձագանքի։ Եթե չի ուզում, որ ասենք կոնկրետ իշխանությունը եւ այլն, որ իր նման իր նկատմամբ նման բաներ տարածվեն։ Թեև ակնհայտ է, որ այդպես էլ կա։ Հաշվի առնելով ամենաբարձր մակարդակով պետություն չասենք, այլ ասենք քաղաքական իշխանություն ասենք, թեև այդ իշխանության ներկայացուցիչներն են պաշտոնն զբաղեցնում, բայց ինչպես ասացի, ցավոք սրտի նրանք ղեկավարվում են իրենց քաղաքական շահերով եւ ոչ թե պետական շահերով առաջնային։ Ես մի հարց ունիմ ստեղ։ Միշտ մըս թվում է արցախցիներիս վեր անարդարություն ա կիրառվում մեր հանդեպ, վեր արդար չեն, վեր ինչ վերտեղ նաև հատուկ թիրախավորում են։ Արդյոք դուք կողքից տան նկատած եք։ Արդյոք դա մըզ ա թվում, թե իսկապես կա այդ անարդար վերաբերմունքը մեր հանդեպ։ Գիտեք, դե նախ Արցախի նկատմամբ արցախցիների ու առհասարակ մեր հայ ժողովրդի նկատմամբ, ես անդադ ասում եմ արցախցիներ, բայց հետո հասկանում որ ինձ էլ է դա վերաբերում։ Արցախի նկատմամբ, արցախցիների ու նաև մեր բոլորի նկատմամբ պատմական անարդարություն է տեղի ունեցել եւ այդ անարդարությունը հազարամյակների պատմության ընթացքն է փոխել։ Ես, գիտեք, առաջին անգամ այս պատերազմից հետո, 44 օրյա պատերազմից հետո, առաջին անգամ այդ ժամանակ եմ սկսել զգալ, ինչ է նշանակում, երբ դու ազգային արժանապատվությանդ պատճառով քո անձնական արժանապատվությունը նվաստացած ես զգում։ Զգում ես, որ նվաստացած է քո ազգային անձնական արժանապատվությունդ էլ է վնասված, որովհետև վնասված է, նվաստացած է քո ազգային արժանապատվությունը։ Գիտեք, սա շատ սարսափելի զգացում է։ Օրինակ, ես երբեք դա չեմ ունեցել։ Ինձ համար իհարկե դա ավելի է մղում պայքարի, ավելի է մղում իրավունքներդ վերականգնես, աշխատես, թույլ չտաս նման բաներ, բայց ցավոք սրտի այսօրվա վիճակը դեռ հնարավորություն չի տալիս, որ մենք ապահովենք մեր այդ պատմական հարցը լուծենք, պատմական խնդիրը լուծենք։ Այստեղ խոսքը ամենևին էլ չի վերաբերում, այսպես հաճախ մանիպուլացվում է, չգիտեմ, ինչ որ գնալ հնագույն պատմական ժամանակներ, հակասություններ առաջացնել ներկայի ժամանակաշրջանի նախկինի միջև եւ այլն։ Բայց այստեղ, եթե հիմա գանք արդեն կոնկրետ այսօրերին արցախցիների վիճակի, շատ խորը անարդարություն է տեղի ունենում, որովհետև հերիք չի, մարդիկ բռնի տեղահանվել են, իրենց տները, իրենց հողերը, տները, որտեղ մանկություն են անցկացրել, որտեղ հիշողություններ են կապված, եկեղեցիները, պապերի գերեզմանները, ծնողների, երեխաների թողել եկել են, տեղահանվել են, եկել են այստեղ, որը իրենց էլի հայրենիքն է, եւ փոխանակ վերաբերմունքը լինի հենց հատկապես քաղաքական իշխանության կողմից ջերմ, որևէ պառակտման հատկանիշներ չլինեն, լինի ակտիվ ինտեգրում եւ այլն, արդյունքում տեսնում եք ինչ է լինում, մարդկանց անընդհատ քաղաքականացնում են, էպիցետ տարբեր բառերով վիրավորում են, չգիտեմ, եւ այդ տարբեր էջերով ատելություն տարածելով, որովհետև քաղաքական շահն է պահանջում, եւ սա մարդկանց մեջ ավելի է արմատավորում անարդարության զգացումը բնականաբար։ Շատ շնորհակալություն, պարոն Թաթոյան, խոսեցինք մեր ներքին կառավարման խնդիրներից, բայց ուզում մի քիչ էլ արտաքինից խոսենք, ինչպես արդեն հայտնի է, Հայաստանը պատրաստվում է հայտերը միջազգային դատարաններից հետ յորոնե վերը կոպտագույն խախտում է մարդու իրավունքների, բայց ամեն դեպքում դա ներկայացվում է որպես փրկության ուղի, խաղաղության հասնելու միակ միջոց։ Միակ եւ անկրկնելի միջոց, եւ մյուս կողմից էլ տեսնում ենք, որ նույնիսկ այդ ամեն ինչին համաձայնելուց հետո Սյունիքում օրինակ ինչ որ ակտիվություններ անում, այսինքն այն ինչու իրանք մեզ ներկայացնում են որպես փրկության միջոց, դա էլ չի մեզ փրկում։ Սա ինչա նշանակում։ Ոնց պիտի վարվի Հայաստանի Հանրապետությունը, իրականում վերվարվում չի։ Մի հատ եկեք գանք այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որ ասվում է, չէ, եւ ՔՊ-ն ինչ է ասում վերնախավը, նաև ղեկավարը իրենց ասում է, որ գիտեք ինչ կա, սա զիջում չէ, որովհետև ինչ որ մենք ստորագրել ենք, նույնը Ադրբեջանն է ստորագրում, չէ, ասենք այնտեղ քանի կետ կա, ես չգիտեմ, ես չեն ասում, չեմ բացահայտում, քանի կետ կա, 15 է, 16 է, ես շատ գիտեմ, քանի կետ կա։ Իմիջիայլոց ասեմ, շատ վատ են անում, որ չեմ բացահայտում, սա սխալ է, սա օրենքից չի բխում, սա մեր իրավունքներից չի բխում, որովհետև այդ այսպես կոչված պայմանագրի հարցը մեզանից յուրաքանչյուրին է վերաբերում։ Ինձ է վերաբերում, իմ ծնողներին, ձեր ընտանիքին, մյուսին, բոլորիս է վերաբերում է, հետևաբար նրանք պարտավոր են հրապարակել։ Մանավանդ մենք գիտենք, որ նրանք առաջնահերթություն են տալիս իրենց քաղաքական շահերին։ Իշխանության մնալու շահն է այստեղ առաջնահերթ։ Հետևաբար մենք դրա դառը պտուղները քաղել ենք եւ շարունակում ենք քաղել։ Հետևաբար նրանք պետք է դա ապահովեն անպայման։ Հիմա պատկերացնենք, կա պայմանական 16 կետ։ Եվ կա իշխանության դիրքորոշում, որ մենք ոչինչ չենք զիջում, որովհետև ինչ որ մենք ստորագրել ենք, նրանք էլ են ստորագրել։ Այստեղ շատ մեծ, այսպես ասեմ, մոլորեցում է տեղի ունենում, անգամ ավանտյուրա է տեղի ունենում։ Ինչու, որովհետև Ադրբեջանը այս պայմանագրից բացի որպես նախապայման առաջ է քաշել այլ պայմաններ, որոնք Հայաստանը պետք է անի միակողմանի, եւ դա Ադրբեջանը չի անելու, որովհետև չի էլ հնարավոր, հնարավոր էլ չի, որ դա անի Ադրբեջանը, էությամբ այս պահին այնպիսին են։ Տեսեք, առաջինը Հայաստանի ապառազմականացում, ասում է պետք է գնված զենքերը վերադարձվեն կամ, չգիտեմ, հետ տրվեն եւ այլն։ Երկրորդը, այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիների վերադարձ, որոնք 300,000 են առաջի փուլի համար, նրանք ցուցակներ արդեն ունեն, պատասխանատու մարդիկ ունեն նշանակված եւ այլն։ Ընդ որում, սա, եթե նման բան հանկարծ տեղի ունենա, սա նշանակում է Հայաստանի դեմոգրաֆիական վիճակի սկզբունքային փոփոխություն։ Սա նշանակում է, որ մի քանի տարի հետո Հայաստանի Հանրապետությունը որպես այդպեսին չի լինելու այլևս։ Եվ հետո մենք կասկածում ենք, որ այս մարդիկ լինելու են Ադրբեջանի հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, լինելու են քրեակատարողական հիմնարկներից ազատված մարդիկ, հատուկ հանձնարարություններով։ Հələ մի հատ գնանք նախկին մեր պատմությունը նայենք։ Ակսել Բակունցը, օրինակ, Գորիսում եղել է հողաշինարար եւ եղել է սահմանազատման հանձնաժողովի անդամ, երբ Անդրկովկասում սահմանազատման աշխատանքներ են իրականացվել Խորհրդային Միության սկզբնական ժամանակահատվածում գոյության։ Մի հատ Ակսել Բակունցի զեկույցները որ կարդում ենք, գիտեք ինչ աղբյուր են, այն ինչ տեղի է ունենալու կամ տեղի է ունեցել այ այս ընթացքում, հայելային կրկնությամբ եղել է։ Այնտեղ բնութագրվում է ինչպես են ադրբեջանցիները սովորեցրել իրենց գյուղացիներին հայերի նկատմամբ հարձակումներ են արել, հայերից տներ են գնել, հետո ստիպել են, պահանջել են, որպեսի տան, հետո կենտրոնական իշխանություններին բողոքել են, գյուղեր են փորձել պոկել մեզանից եւ այլն եւ այլն եւ արել են դրանք։ Մյուս հարցը, որ այս ադրբեջանական իշխանությունը տանում է, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումն է, բայց այն տեսքով, որ 2021 թվականին նրանք Էրդողանի հետ հարցազրույցում, ասուլիսում, այսինքն Թուրքիայի նախագահի հետ ասուլիսում ասել են, նրանք բարձրացնում են սահմանադրության փոփոխության հարց, Արցախի հետ կապված բոլոր կազմակերպությունները պետք է փակվեն, հայրենասիրական, նաև այդ ազգային արժեքներ տարածող երևույթներ չպետք է լինեն եւ այլն։ Հիմա տեսեք, այս ամենը միակողմանի է, միայն Հայաստանին է, եւ սա նախապայման է այս այսպես կոչված պայմանագրի ստորագրման համար։ Մի հատ էլ պատկերացրեք Ադրբեջան պետություն, այսօրվա իշխանությունը առանց հայերի նկատմամբ թշնամանքի։ Կարո՞ք պատկերացնեք։ Շատ Հնարավոր դժվար է։ չի, չէ, հնարավոր չի։ Գիտեք ինչի հնարավոր չի, որովհետև Ադրբեջանի այսօրվա իշխանության համար նրանց քաղաքական կյանքի երաշխավորը, պաշտոնների մնալու երաշխավորը Հայատյացությունն է։ հայատյացությունն է։ Դուք տեսեք, Ադրբեջանը արդեն նույնիսկ իշխանության փոփոխությունից հետո, եթե այսպես գնա, ինքը միևնույն է շարունակելու է դա։ Հետևաբար այստեղ այդ պատրանքներով շարժվելը, գիտեք, ոչ միայն բառ չի գիմր բնութագրում մարդ գտնում, ոչ միայն սխալ է, ոչ միայն կեղծիք է, այլ նաև անթույլատրելի եւ խիստ վտանգավոր է այն մարդկանց տեսանկյունից համար, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետությունում, եւ ոչ միայն Հայաստանում, արցախցիների մասին է խոսքը, Սփյուռքի մասին է խոսքը, որտեղ Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ իր նպատակներից է գլխավոր, ինչպես ինքն է ասում, ցույց տալ Հայաստանի հայերին, որ Սփյուռքը իրեն թունավորում է եւ բնականաբար խնդիր ունեն թշնամացնելու։ Եւ այդ ուղղությամբ նրանք ակտիվ աշխատում են։ Սա մենք պետք է այս ամենը հիմա հայցերի հետ քաշելու գնանք։ Պայմաններից մեկն է, որ Հայաստանը պետք է, դա արդեն ասում են իբր այդ պայմանագրի մաս է կազմում, որ Հայաստանն ու Ադրբեջանը վերցնում են, հետ են քաշում իրենց միջազգային գանգատներն ու հայցերը, այսպես ասած։ Սա մեծագույն սխալ է, վտանգավոր Հայաստանի ապագայի համար, Հայաստանի շահերի համար, ամբողջ հայ ժողովրդի շահերի տեսանկյունից։ Սրանով Հայաստանի Հանրապետությունը զրկելու է Հայաստանի քաղաքացուն իր իրավունքներն ու շահերը միջազգային պաշտպանելու հնարավորությունից, կենսական պաշտպանության հնարավորությունից սերունդներով, որովհետև կան անգամ միջազգային դատական ատյաններ, որտեղ քաղաքացին չի կարող դիմել։ Օրինակ, Արդարադատության միջազգային դատարանը։ Սա այն դատարանն է, որ ճիշտ է, թեև շրջափակման ժամանակ կայացրեց ակտը կամ հանձնարարականը, որպեսի ապաշրջափակում տեղի ունենա, թեև այնտեղ մի քիչ ձևակերպումները, բայց Ադրբեջանը դա չարեց։ 2023 թվականի նոյեմբերին էլ եւս մեկ հանձնարարական ընդունեցին կամ կարգադրություն, որով Ադրբեջանի վրա դրեցին պարտականություն ապահովել արցախցիների վերադարձ, ապահովել արագ վերադարձ, ապահով վերադարձ, արժանապատիվ վերադարձ։ Հիմա հարց, եթե Հայաստանը այդ դատարանից վերցնում է միջազգային գանգատը, ընդ որում ես ուզում եմ հատուկ նշել, այդ հանձնարարականը Արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ է, այսինքն դեռ վերջնական ակտը պետք է կայացվի։ Հիմա ասենք դա ինչ է լինում այդ ակտերի հետ կապված, ամբողջը զրոյանում է, եւ բացի այդ Հայաստանի քաղաքացին այլևս չի կարողանալու դիմել այդ դատարան։ Հայաստանի քաղաքացին չունի։ Մենք ինչ պիտի անենք։ Պիտի ընկնենք մաքսիմում, ասենք ինչ որ պետություններ ման գանք, ովքեր կհամաձայնվեն մեր համար դիմել։ Մեր բարեկամ պետությունները, չգիտեմ, Հունաստան, Կիպրոս, Ֆրանսիա եւ այլն։ Բայց ով է այս պայմաններում անելու դա։ Ինչքան պիտի քաղաքացու տեսանկյունից եմ ասում, այդքան միամիտ պիտի լինենք, որ հավատանք մեր համար գալու են պաշտպանեն։ Ոչ, ավելին եվրոպական դատարանից, մյուս տեղերից էլ, եթե Հայաստանը միջազգային այդ գանգատները, բողոքները այլն հետ վերցնի, սա նաև հնարավորություն է տալիս Ադրբեջանին մաքրվել այս էթնիկ զտումներից եւ ցեղասպան գործողություններից, որ Արցախի նկատմամբ նրանք այս վերջում արեցին, հայաթափելով Արցախը։ Լրիվ մաքրվելու, դա մաքրվելու շանս է իրենց շատ լավ։ Առանց այդ էլ այսօր աշխարհը գրեթե չի խոսում այս խնդիրների մասին եւ մոռացության է, Ադրբեջանը էլ ամեն ինչ անում է մոռացության։ Դա Հայաստանի իշխանության օրակարգում այս հարցը չկա եւ հետեւաբար դա խնդիր է։ Մինչդեռ այս հարցերը Հայաստանի համար են նաև կարևոր։ Ուրեմն հատուկ նշել նա այս հարցերի բարձրացումը, որտեվ մենք մենակ չենք ասում, չէ, ասենք, ասես մեկուսացած խոսում ենք Արցախի մասին եւ այլն։ Նախ հիմա մենք խոսում ենք միայն հումանիտար հարցերի մասին, չէ, վերադարձի իրավունքը հումանիտար հարց է, որը վաղեմության ժամկետ չունի։ Բա Ադրբեջանը պատահական էր այդքան պահել Բաքվի հարևանությամբ, նրանք ստեղծել էին ճամբարի պես մի բան։ Եւ այդ ճամբարում նրանք, այսպես հատուկ ավան, նրանք պահում էին Հայաստանից գնացած եւ նաեւ Արցախից գնացած ադրբեջանցիների։ Անգամ միջազգային զեկույց գոյություն ունի ՄԱԿ-ի հատուկ զեկուցողի, որտեղ քննադատվում է Ադրբեջանի վերաբերմունքը, ինչ էր անում։ Նրանց առանձին պահում էր, այսպես այդ բանը վառ պահելու համար, հատուկ անգամ նրանց համար դասագրքեր կային, չգիտեմ, նրանց համար առանձին էին մտցվում ատելություն հայերի նկատմամբ եւ այլն, եւ ամեն միջազգային կազմակերպության ներկայացուցիչ որ գալիս էր, մարդու իրավունքներ կլիներ որ նրանք տանում էին անպայման ցույց էին տալիս, ասում էին տես էլ այս մարդիկ են եւ այլն եւ այլն։ Հիմա սա մեզ համար կարևորագույն հարց է, եւ հետո գիտեք, այստեղ մի խնդիր էլ կա։ Ադրբեջանը փորձում է ամեն ինչ անել ցույց տալու համար, որ Հայաստանում եւ Արցախում հայերը բնիկ ժողովուրդ չեն։ Մինչդեռ Արցախում հայերը բնիկ ժողովուրդ են, եւ դե Հայաստանում, բայց Արցախում բնիկ ժողովուրդ են, ընդ որում Արցախը երևի թե այն մեր բացառիկ այն մեր հայրենիքի այն հատվածներից է, այն շրջաններից է, որտեղ ամենաշատն է միշտ հայ եղել։ ու միշտ հայ եղել է։ Այստեղ հայ ժողովուրդն է բնիկ ժողովուրդ եւ բնիկ ժողովուրդ որպես այստեղ շատ ավելի լայն շրջանակի իրավունքներ կան։ Ադրբեջանը փորձում է ամեն ինչ անել այդ այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիներին ցույց տալ, որ նրանք են բնիկ այստեղ ժողովուրդը եւ նրանք արդեն այս վերջում տարածում են իշխանական քարոզչությամբ եւ այլն, որ Հայաստանը արհեստական պետություն է, մենք այդ միֆը, ինչպես իրենք են ասում, պետք է ցրենք։ Սա, գիտեք, մի կողմից այս ամենը սենց սա ասում ենք եւ պետք է նաեւ ժողովուրդն էլ իմանա, եւ մենք պետք է այդ իրողությունները հասկանանք, որոնք են։ Մյուս կողմից էլ մենք չպետք է թույլ տանք այնպիսի բաներ, որ Ադրբեջանը փորձի մեզ նվաստացնի, փորձի մեր մեջ մտցնի անճարության, պայքարի համար անճարության, անկարողության զգացումը, սա շատ ավելի վատ տեղերի կտանի մեզ։ Եւ եթե մենք մեր պայքարի հնարավորությունից, մեր իրավունքների համար պայքարից հրաժարվենք, մեր պատմական արդարության համար նաև այդ իմաստով իրավունքներից հրաժարվենք, շատ ավելի վատ է մեզ համար լինելու։ Ձեր կողքեն այդ տպավորությունը չի վեր այն ինչ վեր ըրալն Արցախի հետ ու հաջողվալա, մենք սկսում ենք Հայաստանի Հանրապետության հետ։ Օրինակ Արցախի հետ կապված, երբ դեռ մինչև 44 օրյա պատերազմը, այսպես ասենք, նրանք ամբողջ ուժերը կենտրոնացած էին, նու Հայաստանն էր թիրախավորվում ժամանակ առ ժամանակ, բայց ամբողջ ուժերը կենտրոնացած էին Արցախի վրա։ Եվ այստեղ մեր եկեղեցիներն էին ներկայացվում ադրբեջանական, ուդիական, ադրբեջանական ժառանգություն որպես ուդիներ, կովկասյան ալբանացիներ եւ այլն եւ այլն։ Եվ անգամ հիշում ենք 44 օրյա պատերազմից հետո անգամ Ադրբեջանի նախագահը ինչպես է եկեղեցու մեր եկեղեցիներով շրջում եւ ասում է այդ փորագրած սեպագրերը պետք է վերացվեն, անգամ հանձնաժողով էր ստեղծել։ Հիմա երբ Արցախի հարցը լուծեցին, այսպես ասած, եւ այնտեղ այլևս հայ չկա, այո, հիմա անցել են Հայաստանին։ Եւ այս այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի գաղափարը իրենք ունեցել են վաղուց, բայց 44 օրյա պատերազմից 44 օրյա պատերազմից հետո հատկապես ակտիվացրել են եւ հատկապես ուժեղացրել են այս գիծը, այսպես ասած, ու հումանիտար իրենց բանը որն է քաղաքականությունը, տեսեք ոնց են փոխել, հումանիտար շղարշի ներքո, հումանիտար հարցերի շղարշի ներքո առաջ են տանում օկուպացիոն զավթման ծրագրեր։ Արցախը ինչպես եղավ այս վերջում։ Եթե հիշում եք Արցախում, վստահ եմ հիշում եք, Արցախում 2022 թվականին մինչև դեկտեմբերի 12-ի շրջափակումը, մի հատ էլ դեկտեմբերի 3-ին էր կարծեմ արեցին, մի 4 ժամով, հա, 4 ժամով կարծեմ փակեցին ու բացեցին նորից։ Փակեցին ու բացեցին եւ այդտեղ ինձ համար շատ ակնհայտ դարձավ, որ սրանք ինչ-որ բան են փոխել։ Մանավանդ արդեն դրանք ունեին իրենց այս նոր գիծը Խրամորթի մի շարք գյուղերի մոտ, երբ բերում բարձրախոսներ էին միացնում, չէ՞։ Հա, հեռացեք, ձեր հեռացեք, ձեզ այս կանենք, են կանենք, չէ՞, սպառնում էին։ Հետո որ այդ դենց արեցին, ակնհայտ էր, որ փոխել են սրանք քաղաքականությունը եւ այդ կրակոցներից, զինված եւ այլն լեզվից փորձում են անցնել ուրիշ եւ իրենց այդ հումանիտար շղարշը առաջ տանեն։ Դրանից հետո եկան այս էկոակտիվիստները։ Ակնհայտ էր, որ դրանք Ադրբեջանի կառավարության մարդիկ են։ Մենք մանրամասն ուսումնասիրել էինք 500-ից ավել, այն ժամանակ ինձ աջակցեցին Գեղամ Ստեփանյանը, Արտակը Բեգլարյան, Գուրգեն Ներսիսյանը։ Մենք շատ միասին բացահայտեցինք 500-ից ավել մարդու էջ, պրոֆիլ, այսպես կենսագրություն եւ այլն։ Եւ դրանց հետո էլ մի հատ էլ հələ ուսումնասիրեցինք, ուսանողներին վերհանեցինք։ Ինչ երիտասարդական, որտեվ եթե հիշում եք, մեզ հետ սա այս ինֆորմացիան այդքան չհրապարակվեց, բայց մեզ հետ աշխատող մեր միջազգային լրագրողներից մեկը շատ կարևոր ինֆորմացիա տվեց, որ առաջին օրերը թեև քննարկվել էր կարծեմ, Շուշիից էին բերել նաև մարդիկ, այնտեղ շինարարական կազմակերպությունների աշխատողներ կային, Շուշիից իջեցվել էին այդ բլոկադային մասնակցել, հետո վերջում արդեն սկսեցին ուսանողներ բերել բան իբր ցույց տալու համար այս երիտասարդական շարժումը։ Մենք անգամ ֆիքսել էինք դրանց երգերից մեկը, հատուկ երգ էին գրել բլոկադայի համար, որը որոշ 44 օրյա պատերազմի որոշ ձևով օգտագործեցին, բայց հատուկ դարձրել էին իրենց հիմնը, այսպես ասած, բլոկադայի համար։ Ես անգամ մի մասը թարգմանել հրապարակել էինք մենք մեր մասնագետների օգնությամբ։ Մենք գնում ենք հայ սպանելու եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք նրանք իրենց այս քաղաքականությունը, եւ եթե հիշում եք հունվարի Ադրբեջանի նախագահ հունվարին, կարծեմ 2023 թվականի հունվարին կամ դեկտեմբերին կամ հունվարին հարցազրույց տվեց եւ ասում էր այնքան ամբարտավան ձևի էր եւ ասում էր մենք պատրաստ ենք ավտոբուսներ տրամադրել, որ բոլորը դուրս գան։ Պարոն Թաթոյան, ամեն դեպքում նշեցիք, արդարացիորեն նշեցիք, ինչեր է անում Հայաստանը, վեր չարժե անե, բայց մյուս կողմից ուզում դուք դրան պատասխանը տաք։ Իրանք ասում են, տա անում ենք վեր Ադրբեջանը զինված էսկալացիայի չի դիմե, ապա ինչ կարելի է արած վեր էլի զինված էսկալացիայի չի դիմե, բայց վեճեր մեր ազգային արժանապատվությունը նվաստացվե, արցախատիացության քարոզը շտանա, մինչև իսկ ազգային ժողովից հայտարարում ա վեր Արցախի հարցը լուծված ա, թեև ես կարծում ինքը նման իրավունք ոնե վեճ տա, հայ ժողովրդի իրավունքն ա վեճ տա յուրան մենաշնորհը։ Ուզում դուք ասիք ալտերնատիվան վեր դուք եք պատկերացնում։ Նախ պետք է մենք այս հանկարծ սա չնայենք որպես միայն այսօրվա հարց, այս օրերի քննարկվող քննարկման կոնտեքստում, սա շատ ավելի խորքային հարց է։ Որպեսզի շատ հեռու չգնամ, միայն ասեմ, որ այս իշխանության քայլերի տեսանկյունից ինչ սխալներ բերեցին այսօրվա մեր վիճակին։ Սկսած պատերազմի օրերից, պատերազմի հատկապես ավարտից հետո, առաջին օրերից սկսած, որքան մենք առավելություններ ու հնարավորություններ ունեինք մեր դիրքորոշումներն առաջ տանելու։ Անվտանգության հարցերը շատ սխալ դիտանկյունից էին նայվում։ Անտեսվում էին ադրբեջանական խախտումները։ Օրինակ, ասում ենք այս նույն կրակոցների հարցը, չէ՞, ասում ենք Ադրբեջանը կրակոցներ է անում, թշնամանք ունի, ես է բանում, ազգային ժողովում, ազգային ժողովի նախագահը ասում է դրանք հնարած պատմություններ են։ Հիմա պարզ չի, որ սա Ադրբեջանի օգտին հայտարարություն է։ Երբ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, իր պատգամավորները, չգիտեմ, այդ իշխանության աջակիցները գնում են տարբեր տեղեր ու ասում են Սյունիքը անվտանգ է, ոչ մի խնդիր չկա, այն ժամանակ հələ դեռ Ադրբեջանի տարածքներն են, չէ՞, հիշում եք Հայաստանի Հանրապետության սահմանային բնակավայրերում Ադրբեջանը գալիս էր գյուղերի մոտ, նստում էր, սկսում էին հայտարարել, թե Ադրբեջանի տարածք է, մենք ոչինչ չենք կարող անել։ Ասենք, ով, ինչի ես դու հայտարարում, ով է քեզ այդ իրավունքը տվել, դու կամ որտեղից ունես այդ իրավունքը, միանգամից հայտարարես, որ սա ադրբեջանական տարածք է։ Դու որտեղից որոշեցիր։ Հələ այդ սահմանների որոշման աշխատանքներ չեն եղել, էս չեն եղել։ Առավել եւս, բա դու հաշվի չես առնում, որ այդ ադրբեջանցիները գալիս էին, ասում էին, մեր մարդկանց տալիս էին, ժամ էին դնում, ասում էին, քեզ մինչև ժամը 5-ը ժամանակ, ասենք, եթե չգնացիր, դրոններով գալիս ենք, ոչնչացնենք։ Պարտադրում էին, հողերից զրկում էին, մինչև հիմա մեր քաղաքացիները շատ տեղերում զրկված են հողերից, վարելահողեր, արոտավայրեր, տներից են զրկված։ Մենք գյուղեր ունենք, որոնք ուղղակի շրջափակման մեջ են գտնվում մի քանի կողմից։ Մենք գյուղեր ունենք, որտեղ ջուր չունեն մարդիկ խմելու։ Ջուրը խմում են, գետի ջուր են մարդիկ, օրինակ Ներքին Հանդ գյուղը Կապանի։ Գեղարքունիքում ունենք, որ Ադրբեջանի զինվորները նստած են ջրի աղբյուրների վրա։ Դուք որևէ անգամ լսել եք այս հարցերը հիմա քննարկվեն։ Բա այս հարցերը առանց քննարկելու ո՞նց կարող ես հայտարարել, թե մենք գնում ենք խաղաղության։ Վեր ասում եք, մարդիկ իրանց ավելի անկարող են զգում, ազգը ամբողջությամբ թույլ ա զգում եւ գիտում չի հունց պայքարե, այդ ընթացքը իլել ա մեր ռազմագերին, բայց արդյոք իրանք թա չէ, մեր նախագահների այդ դատավարությունը վեր սկսալ ա։ Ինչքանով ա դա ճիշտ, երբ ռազմական պայմաններում չի լել իրանց կռվեից չըմբռնալ ու համարում են իրանց ռազմագերի։ Արդյոք նորմալ ա վեր պատերազմը ավարտած, վեշ մին խաղաղ վիճակ ա ելել ամեն դեպքում, մարդկանց բռնում են, պատանդ են տանում ու ներկայացնում են որպես ռազմագերի, եւ այդ մասին որևէ ձև խոսում չի մեր իշխանությունը, եւ մարդիկ իրանց ավելի անզոր են զգում, խոսում ա միայն Ռուբեն Վարդանյանը եւ իրան պաշտպանը, իսկ մնացածները մի տեսակ հանցն կան վեճ այդ մարդիկ, տպավորություն ա վեր վեշ մինի կա վեճ վեր իրանց իրավունքը պաշտպանը։ Մեր գերիներին ու պատանդներին Ադրբեջանը այսօր օգտագործում է իր քաղաքական նարատիվներն առաջ տանելու եւ հիմնավորելու համար։ Մեր գերիները նրան անհրաժեշտ են իր քաղաքականությունը եւ իր քաղաքական դիրքերն ամրապնդելու համար, իր քաղաքական նպատակներն առաջ տանելու համար։ Ինչ նկատի ունեմ։ Ադրբեջանը միշտ հայտարարում էր, Ադրբեջանի իշխանությունը, որ Արցախում տերորիստական ռեժիմ է, որ անօրինական զինված խմբավորումներ կան, չգիտեմ, Հայաստանը ֆաշիստական պետություն է, հայերը ֆաշիստական ազգ են, նրանք պայքարել չգիտեն, մեզ ցեղասպանել են, ես իմ դաժան են, էս են, են։ Եվ հիմա, երբ նայում ենք, թե ինչ մեղադրանքներ են առաջադրված Ռուբեն Վարդանյանին, Բակո Սահակյանին, Դավիթ Մանուկյանին, Դավիթ Իշխանյանին, Դավիթ Բաբայանին եւ այլն մյուսներին, անգամ այնտեղ եղած մեր քաղաքացիական անձանց, ոչ միայն քաղաքական պաշտոնյաներին եւ զինվորականներին, այլև քաղաքական սովորական անձանց, օրինակ Վագիվ Խաչատրյան, Մադաթ Բադալյան եւ այլն, այլև զինվորականներին, այս ամենը երբ վերցնում ենք, ակնհայտ է, որ մեղադրանքներով, այս դատավարություններով Ադրբեջանը միայն տանում է դրան։ Սա ի սկզբանե էլ ակնհայտ է եղել։ Եւ տեսեք ինչ մեղադրանքներ են առաջադրված. ապօրինի զինված խմբավորումներ կազմել, ֆինանսավորել, ահաբեկչական գործողություններ նախապատրաստել, իրականացնել, փողերի լվացում եւ այլն եւ այլն, պրոպագանդա ինչ որ Ադրբեջանի դեմ, Ադրբեջանի քաղաքացիական բնակչության դեմ, այս այն եւ այլն եւ այլն։ Հիմա այս ամենը ակնհայտ է, չէ, որ նա ուզում է վերջում ստանալ ֆորմալ փաստաթուղթ, կարողանա այս անօրին, այս շինծու դատավարությունների արդյունքում, որ կարողանա դա ապացուցել։ Հիմա տեսեք, այստեղից մեկ բան հիշեցի, որ ընթացս ասեմ։ Ադրբեջանի, դուք հայցերից ենք, չէ՞, այդ քաշելուց խոսում։ Սա նշանակում է, որ այսօրվա իշխանությունները հայտարարում, որ նշանակում է, որ կողմերը չեն կարող այլևս ունենալ իրանց նկատմամբ, իրար նկատմամբ պահանջ, ասում է վերջ։ Ինչպես ասում են, բարեշեցինք, անցան գնաց, հա, վերջ, անցանք։ Հարց. բա ինչու է այդ դեպքում Ադրբեջանը այսօրվա դատավարություններով մանրակրկիտ հաշվել բոլոր վնասները։ Մանրակրկիտ հաշվել են եւ արդեն այսպես կոչված խաղաղության պայմանագրի պայմաններից է ու ՄԱԿ-ին արդեն ներկայացրել են դիմում, որ Հայաստանը պետք է հատուցի։ Այդտեղ ուրեմն մանրամասն հաշվել են իրենց այսպես բանով, պատկերացմամբ ամբողջ այս ժամանակահատվածում 90-ականից սկսած ինչ իբր թե վնասներ են կրել, անշարժ գույքին հասցված վնասներ, շարժական գույքին հասցված վնասներ, մարդկանց հասցված վնասներ, սկսել են քաղաք առ քաղաք հաշվել են մարդկանց քանակ, զոհեր, վիրավորներ եւ այլն եւ այլն, գումարային արտահայտության բերել դրել են, անշարժ գույքի միավորների քանակ, քանի հատ է թողնվել, ինչ ա եղել։ Այս դատավարությունը գլխավոր ուղղություններից մեկը սա է։ Բա հիմա հարց չի առաջանում, եթե սրանք պատրաստվում են հետ քաշել, դուք էլ եք հետ քաշելու, բայց մարդիկ ինչ են շարունակում։ Ասեք թող այդ դատավարություններն ավարտեն հենց հիմա։ Իսկ իրանք չեն ավարտում, տանում են առաջ։ Իսկ երկրորդ գլխավոր նպատակը Ադրբեջանի իշխանության մեր գերիների եւ ռազմագերիներին այս եւ քաղաքական նաեւ այսպես կոչված պատանդներին նաեւ պահելու այն է, որ ցույց տան հայ ժողովուրդը այսպես նվաստացած վիճակում, որ դուք այս եք։ Դուք, եթե դուք փորձեք համարձակվել, պայքարել մեր դեմ կամ ինչպես դուք եք անվանում, դուք հայտնվելու եք այս վիճակում, բոլորդ։ Ընդ որում ասեմ ձեզ, նրանք սա շատ բացահայտ ցույց են տալիս իրենց հասարակության համար։ Մենք մանրամասն ուսումնասիրում ենք նրանց, թե ինչպես են նրանք հրապարակումներն անում։ Կազմակերպված, համակարգված, բնականաբար ոչ մի անկախ լրագրող բան նման բաներ չկա։ Իրենք վերցնում են պետական այդ նարատիվին համապատասխան, անգամ բառերն են ընտրված այնպիսին եւ հատուկ ակնհայտ երևում է, որ թիրախավորում են նաեւ դրանով Հայաստանը, որ Հայաստանի ժողովուրդը տեսնի եւ դրանով կոտրեն ամեն ինչ, ցույց տան, որ դուք որ անճարություն եւ այլն եւ այլն։ Իսկ այս պայմաններում այս խաղաղության մասին խոսելը այս կերպ ուղղակի զգոնությունը թմրեցնել է։ Մեր զգոնությունը, ես չեմ ուզում իմ զգոնությունը, իմ ընտանիքի, իմ երկրի, իմ ժողովրդի զգոնությունը թմրեցնեն, որովհետեւ կա վտանգ, սպառնալիք իրական, որ կարող է ամեն պահի սկսեն իրականացնել։ Մենք նախապես հարցեր ենք հավաքագրալ մարդկանցից, հուվեկցս հարցն ունեցալ ու այս հնարավորությունը օգտագործելավ հենց գերիների մասա Վիկտորիա Գրիգորյանն ա հարցրալ, ինչքանով է պարոն Թաթոյանը տեղյակ այսպես կոչված խաղաղության փաստաթղթից, արդյոք դրանում ներառված է հայ բոլոր գերիների վերադարձը հայրենիք։ Այդ խաղաղության այսպես կոչված փաստաթուղթը ընդհանրապես փակ է պահվում, գաղտնի է պահվում եւ մեծ մասամբ մենք էլ ինչ էլ իմանում ենք Ադրբեջանից ավելի շատ բան է ժողովուրդը իմանում, քան Հայաստանի իշխանություններից եւ սա իմջալից այն կոպիտ սխալներից էր, որ նաեւ 44 օրյա պատերազմի ժամանակ կար, որ 20 թվականից հետո մոք ավելի շուտ տղաներ ոչինչ չէր ասում, չէ՞։ Իսկ Ադրբեջանը շատ բաներ էր ասում։ Դա իհարկե Ադրբեջանին պետք էր իր քարոզչական նպատակների համար, բայց դա էլ ասում էր եւ ժողովուրդը տեսնում էր, որ այնտեղից էլ է կարողանում ստանալ։ Եւ ցավոք սրտի շատ դեպքեր կային, մարդիկ գնում են իրենց աղբյուրներից էին նայում իմանում, չէ՞։ Հիմա նույնը ստեղ է։ Մենք շատ բաներ այնտեղից ենք ասում եւ տպավորություն է, որ Հայաստանը ստիպված ինքն էլ է ասում, որովհետեւ նրանք արդեն ասել են, էլ փախնելու տեղ չունի, այսպես ասած։ Հիմա այդ պայմանագրին իհարկե ծանոթ չենք, բայց ես ինչքանով որ հասկանում ենք մենք քաղաքական իշխանության հայտարարություններից, այդ պայմանագիրը չի ներառում գերիների հարցը, պատանդների եւ գերիների հարցը։ Այսօր իշխանությունը եւս մեկ նարատիվ ունի, քաղաքական իշխանությունը Հայաստանի, իրենց աջակիցներով, քարոզիչներով տարբեր տարածում են այն, որ պետք է չխոսել այս թեմայից։ Մի խոսեք։ Վնասում է։ Բոլորը չխոսեք, հա, հանկարծ չխոսեք այս թեմայից։ Վայ, հանկարծ մի հատ խոսեցիք, վերջ, մենք հետ չենք բերի այդ մարդկանց։ Սա խայտառակություն է, սա ոնց կարելի է նման բան անել։ Այդ նույն բանն է, ոնց որ ես զեկույցներ էինք հրապարակում գերիների խոշտանգումների հետ կապված, ասում են հնարված պատմություններ է։ Նույն օպերայից է։ Նույն պատմությունն է։ Ասում են, չէ, մի խոսեք, այ որ խոսեք չեք կարող։ Այն ժամանակ էլ ուրիշ բաներ են ասում, ասում են ժողովրդի մեջ մի տարածեք անելանելության զգացում եւ այլն։ Բոլոր հարցերը տարել է դեպի իրավական փակուղի, իրավական բոլոր հարթակներում, դարձրել է միայն քաղաքական եւ ընդհանրապես անտեսում է բոլոր ատյանները, ինստանցիաները։ Կլինի եվրոպական դատարան, միջազգային, չգիտեմ, ինչ որ խորհրդարանի, ասենք ԵՄ բանաձև, ԵԽԽՎ-ի բանաձև, Եվրոպայի խորհրդի եւ այլն, ինչ որ երկրներ, բանի տեղ չի դնում, չէ՞, ոչ մի բանի տեղ չի դնում եւ բացարձակ անտեսում է։ Այս պայմաններում հրապարակային աշխատանքը հատկապես կարևոր է։ Հա, եթե դու իմանաս քո գործընկերը այնպիսի մարդ է, որ մի հատ կպայմանավորվես հետը վաղը կուղարկի, ոչ մի խնդիր բան, բայց դա տենց չի, չէ՞։ Քո նկատմամբ զրո հարգանք է ցուցաբերում։ Ոչ միայն զրո հարգանք է ցուցաբերում, այլ ամենակեղտոտ ձևով արտահայտում է, նվաստացնում է քո ոչ միայն քո նկատմամբ անձամբ, այլ քո ժողովրդի ներկայացուցիչների նկատմամբ։ Հիմա ստեղ հրապարակային աշխատանքը հատկապես կարևոր է։ Ճիշտ է, պետք է մենք ուշադիր լինենք եւ նաեւ պիտի դիվանագիտական արվի, փակ արվի, սա հատուկ ուզում նշել, նա չի բացառվում։ Բայց հրապարակային աշխատանքը ինչի է կարևոր։ Ճնշումը գեներացվում այդ միջազգային կառույցների նկատմամբ, նրանք էլ աշխատեն։ Ադրբեջանը, գիտեք, տենց բան չի, չէ, ձեռքերը ծալած նստած սպասում է Հայաստանը ինչ կանի։ Ինքն էլ այդ միջազգային կազմակերպությունների հետ է, չէ, աշխատում։ Ամեն ինչ անում է, որ նրանք հանկարծ չխոսան, արձագանք չտան, հայտարարություններ չանեն, ճնշում է այդ մարդկանց նկատմամբ։ Պետք է հաշվի առնենք, որ կան կառույցներ, որոնք դու պետք է նաև հրապարակային ճնշես, որ աշխատեն։ Թե չէ չեն աշխատի իրանք։ Մի կարևոր բան էլ եմ ուզում ասել։ Գերիների եւ պատանդների ազատ արձակման հարցը երբեք չի կարելի հանգեցնել միայն մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների ազատ արձակման, այսինքն նեղ հարցի։ Դա էլ է կարևոր։ Նրանք պետք է ազատ արձակվեն, որտեվ տանջվում են այնտեղ, չէ՞։ Բայց սա Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգի պարտադիր բաղադրիչ պետք է լինի, որովհետև Ադրբեջանը այս գերիների, մեր գերիների այս հարցը օգտագործում է Հայաստանի դեմ, Հայաստանի նկատմամբ թշնամանքի, ավելի թշնամանքն ուժեղացնելու համար։ Տեսեք, ստանում է, պարտադրում է, որ տան ցուցմունքներ, թե ինչպես որ ինքն է ուզում, ինչպես որ եղել է։ Դրա համար էլ հիմա Հայաստանին ասում են՝ դու Հայաստան պարտավոր ես համագործակցել, Հայաստանի իշխանությունը պիտի համագործակցի դատավարության հետ, ինչ-որ մարդկանց փոխանցի, այնտեղ դատեն, էս անեն, էն անեն։ Հələ տեսեք, այս վնասները այդքան որ հաշվում է, նա օգտագործելու է այս ամենը Հայաստանի դեմ պայքարի համար։ Հետևաբար սա նրա համար կարևոր չեն, ասենք դա օրինակ Ռուբեն Վարդանյանը, Բակո Սահակյանն, թե Պողոս Պողոսյանն, Պետրոս Պետրոսյանն։ Նրանց համար կարևոր այդ կարգավիճակներն ունեցող մարդիկ են, այդ դերակատարությունները, որ բերի փորձի հասնի իր նպատակներին։ Դրա համար գերիների ազատ արձակման հարցը այստեղ ինչն է նաև Հայաստանի արտաքին քաղաքական իշխանության գլխավոր սխալներից մեկը, իմ կարծիքով, որ չի արտահայտում Հայաստանի պետական շահերը, որ գերիների ազատ արձակման հարցը ոչ միայն չեն դիտարկվում, այլ նաև ընդհանրապես դուրս են հանել։ Մինչդեռ պետք է լինի մեր արտաքին քաղաքական, ինչպես արդեն քննարկեցին, կարևոր բաղադրիչներից մեկը։ Ստեղ նույնպես լի հիշում կներես, Արցախում ապրող, հուվերք վեր մնացան Արցախում, այն եզակի հայերին նաև օգտագործում են մեր քաղաքական վերնախավի դեմ ցուցմունքներ տալու հարցում։ Ուզում մի խրեք ստեղ պարզաբանիկ, արդյոք մեր հասարակությունը վեր սկսում է ատելությամբ խոսել այդ մարդկանց հանդեպ, հասկանում չի վեր, իրանք էլ են ի վերջո գերի ընդեղ եւ վեր մնացան ընդեղ, իրանք հենց դռան Ադրբեջանի գործիքներ։ Մարդկային առումով փորձում ես հասկանալ, որովհետեւ օրինակ ես վերջում Ադրբեջանը տարավ այնտեղ ապրող մի քանի հայերի եւ ստիպեց, որ ցուցմունքներ տալ գերիների ու պատանդների գործով, հատկապես նաև Ռուբեն Վարդանյանի դեմ։ Այնտեղ իբր զինված խմբավորումներ է ստեղծել եւ այլն եւ այլն։ Եւ բնականաբար նրանց ասածները օգտագործում է նաև Հայաստանի դեմ իր ագրեսիայի համար։ Այստեղ այս ամենը եւս մեկ բան է նշանակում, որ արցախցիների, երբ մենք խոսում ենք արցախցիների Արցախում ապրելու մասին այս պայմաններում, սա անհատական իրավունք չէ, որտեվ անհատական իրավունքի դեպքում դու չես կարող պաշտպանության, անվտանգության երաշխավորություններ ունենալ։ Սա կոլեկտիվ իրավունք պետք է լինի։ Տեսեք, այդ մարդիկ Արցախում ապրում են որպես անհատներ։ Ճիշտ է, նրանք հայեր են եւ Ադրբեջանը դա օգտագործում է միջոցով իր օգտին, որ այստեղ մենք բազմազգ ենք, չգիտեմ ինչ եւ այլն, մենք հանդուրժող ենք սա նրա նկատմամբ։ Մի քանի հոգով Եվ մի քանի հոգի։ Տեսեք, նրանք բոլորը մնացել են որպես իրենց անձնական կարգավիճակով, չէ՞։ Կարծում եմ հետևում ենք, եթե չեմ սխալվում, նրանք նաև Ադրբեջանի քաղաքացիներ են դարձել։ Այստեղ վստահ չեմ, բայց այդպիսի հրապարակումներ եղան։ Երբ մենք խոսում ենք արդեն Արցախում ապրելու կամ վերադարձի մասին, որը հումանիտար հարց է, չէ՞, այստեղ պետք է խոսենք արդեն որպես կոլեկտիվ իրավունք, որովհետև Արցախը հայաթափվել է եւ հայերը եկել են Հայաստան, ստիպված, չէ, բռնի տեղահանվել են, ինչի, որովհետև ոչ թե որ նրանք մեկը Պողոս Պողոսյանն է, մեկը Պետրոս Պետրոսյանն է, այլ որովհետև նրանք հայ են։ Ինչ են ասում, Ադրբեջանում դատվում է նաև հայ ժողովուրդը։ Սա ճիշտ է, այդպես մի տեսակ թևավոր բան է, պայմանական խոսք է, մարդիկ ասում են հասկանալով, սա վրեժխնդրության դատավարություն է, հասկանում եք, նվաստացնել, վրեժ լուծել եւ այլն։ Եվ մենք հայ ժողովուրդը տեղահանվել է նաև այդ պատճառով Արցախից։ Իսկ երբ մենք խոսում ենք որպես կոլեկտիվ իրավունք, այստեղ արդեն առաջ են գալիս եւ բռնի տեղահանման արդյունքում է եղել էթնիկ զտումների, այստեղ առաջ են գալիս արդեն անվտանգ վերադարձի իրավունք, ապահով, արժանապատիվ վերադարձ, կայուն վերադարձ, կամավոր վերադարձ, որը պետք է լինի երաշխիքներով։ Եվ այդ արտաքին ճիշտ քաղաքականություն տանելու պայմաններում ես կարծում եմ այս խնդիրները լուծելի են։ Եվ սրանք ամենակարևորը, մենք պետք է նայենք Հայաստանի առհասարակ Հայաստանի, Արցախի ու հայ ժողովրդի շահերի համատեքստում։ Սա կարևոր է եւ մենք չպետք է հիմա, տեսեք, նրանք ասում են ադրբեջանցիների վերադարձ, մենք լրիվ հանել ենք օրակարգից։ Եվ եթե մենք այս հարցը չենք բարձրացնում, չէ, շատերը օրինակ իշխանությունը մեկ-մեկ ասում է, մենք չենք բարձրացնում այդ հարցը, որ իրանք էլ չբարձրացնեն։ Իրենք բարձրացնում են մեկը։ Հələ մի հատ դուք տեսեք, սա ոչ թե մեկ-երկու զինված հարձակում էր, որը պետք է հետ մղել, սա երկար ամիսներ մարդիկ կենցաղային կարիքները հոգալու խնդիրներով, անվտանգության խնդիրներից ելնելով եւ այլն, պայքարում էին իրենց իրավունքների համար ու նաև անգամ չընկճվելով այդ պայմաններում։ Այս սա է, սրա այս ամենն է մեր ազգային ինքնությունը։ Շնորհակալություն տամոս հիշեցնելի հետի, որովհետև շատ հաճախ մս անընդհատ ասում են, վեր դե մունք թույլ ենք, մունք պիտի սուսանինք, մունք պիտի հանդուրժինք եւ տրանգինը խաղաղությունա եւ այլն, եւ կարծես քանի քինամա, քանի այդ մեր մեջ մարում է այդ ազգայինը, մունք մոռանում ենք, մունք ինչ պայքարների մեջ ավենք անցկացալ ու մունք մենակ հիշում ենք մեր վերջ պարտությունը եւ մս համարում անկարող, շատ կարեւոր է դրա։ Ես ձեզ մի դրվագ պատմեմ, ուրեմն հետաքրքիր դրվագ պատմեմ, իմ դա շատ մեջս իմ մեջ տպավորվել է եւ ես կարծում եմ այդ մեր ազգային ինքնության իրական բաղադրիչներից է։ Ուրեմն 2016 թվականի ապրիլյան պատերազմը սկսվեց, ես անմիջապես երկրորդ օրն առավոտյան մեկնեցի Արցախ։ Մեր իմ երկու գործընկերոջ հետ մեկնեցինք Արցախ եւ այնտեղ պետք է աշխատանքներ տանեինք մարդու իրավունքների եվրոպական դատարան, փաստեր մեր ընկերներին պետք է օգնենք իրավապաշտպանների, որ պայմաններ ստեղծվեին։ Դե ես չէի մասնակցում, որտեվ այդ իրավասությունը կոնկրետ այդ բան չունեի, բայց նաև շատ փաստահավաք աշխատանքներ էինք անում միջազգային կառույցներին ներկայացնելու, այնտեղ շատ լրագրողներ կային, ես հիշում եմ Արմենիա հյուրանոցում հատուկ տեղ էր բացվել, որտեղ միջազգային լրագրողներ են եկել բան։ Եվ մենք պետք է Արցախի տարբեր բնակավայրեր գնայինք, որտեղ գնդակոծություններ, հրետակոծություններ էին եղել, որ փաստեր հավաքեինք, ասենք վնասված տներ եւ այլն եւ այլն։ Եվ առաջնահերթ այցերից պետք է լիներ Թալիշ գյուղը, որտեղ հիշում ենք, որ այդ զինված հարձակումը սկսվեց միանգամից, երբ մի խումբ Ադրբեջանի զինվորականներ ներխուժեցին, տարեց ամուսիններ կային, Խալափյանների ընտանիքը ներխուժեցին եւ նրանց տարեց մորը եւ ամուսիններին սպանեցին դաժանաբար։ Եւ նաեւ դրանից հետո էլ գնդակոծության արդյունքում դպրոցներից մեկում մեր երեխաներից մեկը զոհվեց, մեկը վիրավորվեց, եւ էլի որոշ տներ, նաեւ տներ էին վնասվել, պետք է այդ բոլոր տեղերը գնայինք։ Ուրեմն մեր գործընկերները պատմում են, ասում են, որ նաև ես ինքս էլ եմ ունեցել այդ, մի անգամ էլ ես ունեցա, ուրեմն ասում է գնում ենք մի քանի տեղեր, հիմա արցախցիներին սովորական մարդիկ են, գյուղացի մարդիկ են, ասում ենք դե գիտեք ինչ կա, մենք եկել ենք մարդու իրավունքների հետ կապված պիտի այս խախտումները արձանագրենք, տանենք միջազգային կառույցներին ցույց տան, այդ մարդիկ մի քանի հոգի եղել են, որ ասել են, «Տո չէ, այդ ադրբեջանցիները ով են, որ մենք մի հատ էլ դրանց դեմ բողոքենք, աշխարհը մտածի, ասի մենք իրանցից վախեցել ենք», չեն բողոքելու, համոզել ենք մի քանի հոգու, ասել ենք, գիտեք ինչ կա, դուք էս պետք է ներկայացնեք, սա մեր երկրի համար է, սա կարևոր է, հակառակ դեպքում չէին ներկայացնում, ասում է, դուք, ասում է, մեր ընկերներից մեկին մեկը ասել էր, հեսա, ստեղ արկ էր ընկել տան մոտ, ասել, հեսա նկարի ինչ կա, ես ոչ մի բան չեմ ասելու, որովհետև էդ էր մնացել պակաս, պիտի դուք տանեք ներկայացնեք, ասեք, ես վախեցել եմ ադրբեջանցիներից, գնացել բողոքում եմ, հետո ով են, որ ես դրանցից վախենամ։ Այսինքն, գիտեք, սա հետաքրքիր օրինակ է, որ ինձ համար այդ մեջը շատ տպավորված է սա։ Եվ հետո մենք եկանք այս պատմությունները արդեն մեր գործընկերներին պատմեցինք եւ այլն, դեղ մերոնք ասում են, հա, բայց ինչի դու արցախցի արդեն ընկերները, ասում են, ինչի դու հույս ունեիր, որ այդպես հեշտ բողոքները իր վերցնելու, որ խնդիրները։ Տեսեք, այս պատմությունը հետաքրքիր շատ պատմություն է, որ ես մենք մոտեցել ենք սովորական մարդկանց, ովքեր ոչ զինվորական էին, ոչ հրամանատարներ էին, իրանց տանը, իրանց հողի հետ եւ այլն խաղաղ ապրում էին, բայց այդ պայքարի, արժանապատվության ոգին, սեփական հողում ապրելու, ապրելը գիտակցելու կարևորությունը, ամուր մնալու կարևորությունը այնքան մեծ է, այնքան ուժեղ է, որ մարդը ասում է, այդ չհասկացա, այդ պետք է մտածեն, ասեն, ես վախեցել եմ, որ դուք էլ եկել եք ինձանից բողոք եք ուզում վերցնեք։ Հասկանում եք, այսինքն ինձ համար սա է, այս սա նաև այն բաղադրիչներից է, որ իմ ազգային ինքնությունն է կազմում։ Իմ ազգային ինքնությունն է, որ ես հարգանքով եմ վերաբերում նաև մյուս ազգերի նկատմամբ, մյուս ժողովուրդների նկատմամբ, նրանց նվաճումների նկատմամբ, որտեվ չէ որ մեր ժողովուրդը շատ տեղեր նաև օգնել է, զարգացրել է, այլ մշակույթներ է զարգացրել, չգիտեմ, պետությունների զարգացմանն է նպաստել եւ այլն, դա պատահական չի, չէ։ Իմ կարծիքով սա է մեր իրական ազգային ինքնությունը։ Մենք պետք է այդ ընտրենք այդ մեր բաղադրիչները եւ հասկանանք, թե որն է մեր անաղարտ ինքնությունը։ Հիմա եթե 9 ամսից ավել բլոկադա էր, չէ, դու պատկերացրեք ծնող, որը չգիտի, մտածի անվտանգություն, ամեն օր ադրբեջանցիները կարող են հարձակվել, երեխեն ջուր չունի, երեխեն հաց չունի, ինքը պետք է գնա առավոտը ոտքով գյուղից քաղաք, բենզին չկա, որ մեքենան լցնի, չգիտի ձիով գնա, ինչով գնա, որ մի քանի երեխա կա, այդ երեխեքին տանի դպրոց, չգիտի, բա որ այդ երեխեքը ինչ են անելու առանց իրա, առանց այդ էլ այս Ադրբեջանը, որ հարձակվեց, ինչի՞ տենց շատ ընտանիքներ կտրվեցին իրարից, որովհետև կեսը դպրոցում էին, ծնողները թողել էին դպրոց, օրինակ Սառնաղբյուրի դպրոցի երեխեքը որ զոհվեցին, չէ, երեխեքը թողել էին դպրոց, ծնողները թողում գնում էին, իրանք սնունդ էին հայթայթում, չէ, բա սրանից հերոսական բան կա, սա նույնպես հերոսական է բանը, չէ, այսինքն խոսքը չի վերաբերում օրինակ զինվորականի, որ գիտես նա պրոֆեսիոնալ է կամ թրծված է, էլի զինվորական է, զենք ունի մոտը, կպայքարի եւ այլն, այս սովորական մարդկանց ամենօրյա կարիքները հոգալու, ամենօրյա հարձակման, ամենօրյա վտանգի տակ գտնվելով այս աշխատանքը, բա սա շատ ավելի մեծ հերոսական է, որը մեջ կա նաև անգամ այս մարդիկ մեջ կեն զինվորականների համար եւ իհարկե նույնը հակառակը։ Սրանք են, որ հերոսական հերոսություններ են, գիտեք, եւ մենք երբեք չպետք է տրվենք այլ մյուս բան։ Մենք միշտ պետք է հիշենք, որ էս ենք, սա է մեր ինքնությունը։ Էլ չասեմ մեր ինչքան մեր հզոր մեծեր ենք ունեցել եւ այլն, եւ երբ ինձ օրինակ ես միշտ գնում ուսումնասիրում եմ նրանց մանկությունը, նրանց պատանեկությունը, մեր մեծերի ենթադրենք ինչպես անցել, ինչ դժվարություններ են ունեցել են, չեն ունեցել, ի վերջո ինչն է ձևավորել մարդու, որից ես պետք է օրինակ վերցնեմ, որից իմ երեխան օրինակ է վերցնելու, իմ մյուս հայրենակիցները օրինակ են վերցնելու, եւ հասկանում ես, որ բոլորը այս շատ թե քիչ նման են եղել բոլոր այս ժամանակաշրջանները, ուղղակի ամեն մեկը իր դրոշմը դրել է այդ ինքնության վրա, եւ հիմա եկել հասել ենք մենք այս վիճակում։ Շատ ցավալի այդ թեկուզ հպարտության ու այդ անմիջականությունը այդ թալիշեցիների վեր պատմեցեք, վեր խե ես ըսլականում վեր կարող է ես վխցամ իրանց անա, բայց այս վերջին շրջանում ես հիշում դեպքեր, երբ զինվորականները ստիպված արդեն իրանք Արցախի տղամարդիկ վեր սովորաբար շատ քիչ են խոսում, լայվ են մտում ու ասում վեր խեք մս մեղադրում չկռվելու հոտե, դու գիտում չկում քունց են կռվրալ ու այնքան փիս է այդ հակադրությունը, վեր հասկանում ես, որ մարդը ամեն ինչ ըրալ ա, վեր հսնև էջ էս կետին, բայց սրանից հետո անգամ իրա մեղադրում են չկռվելու, չպայքարելու հոտ է։ Ես կարծում եմ, այս ամենի հիմքը քաղաքական պատճառներ ունի, որովհետև գլխավոր պատճառները քաղաքական են, որովհետև գործող քաղաքական իշխանությունը ինքը նպատակներ ունի անընդհատ թաքցնել, կոծկել իր սխալները, որովհետև սխալները երբ քոնն են, չէ, եթե մանավանդ դու չես գիտակցում, որ քո պետական շահը ավելի կարևոր է, շատ լավ շարունակում ես պաշտոնավորել, խնդիր ունես անընդհատ կոծկելու սխալները, չէ։ Հիմա նույնը այստեղ է անընդհատ, եւ դրա համար է, դրա արդյունքում գալիս է, տեսեք, դու ես մեղավոր, դու ես մեղավոր, դու ես մեղավոր, դու ես մեղավոր։ Ես դրա համար սկզբում ասացի, որ մեզ պետք է իրական պատասխանատվություն ունեցող մարդիկ, պաշտոնյաներ, որոնք սեփական շահերը, անձնական, քաղաքական, տարբեր, վեր չեն դասում պետությունից։ Հակառակը։ Հիմա ասենք, օրինակ, այդ մարդիկ մեկը անճարությունից, մեկը ինչ որ էմոցիաներից դրդված, մեկը ազդեցության տակ ստիպված ընկնելով, այո, կարող են նման բաներ ասել, չէ՞։ Բայց ակնհայտ է, չէ, որ այս մարդիկ, եթե լինի, եթե դու ունես այնպիսի երկիրը առաջ տանող քաղաքական բարձրագույն իշխանություն, որը արժանապատիվ է, այդ ամենը թույլ չի տալիս, նույնիսկ ամոթալի է համարում նման բաներ, ես վստահ եմ, չի լինելու նման բաներ։ Ես վստահ եմ, այս նեգատիվ, այսպես, այս դրսևորումներից, որը իրականում, այո, մեզ, նայում ենք, ասենք, մի կարող է անհարմար ես զգում, ամաչում ես, ցավում ես, նաև շատ անգամ, որ այսպիսի վիճակում ենք հայտնվել, բայց սա էլ այսպես ստիպված, ու հետո հիմա նորից էլի գնում մտնում ես, նայում ես այդ մեկնաբանությունները, որտեղ իրական մարդիկ էլ ցավոք սրտի կան, ցավոք սրտի կեղծիքները կան շատ-շատ, այդ fake edge-եր, բան եւ այլն, ինչքան շատ ավելի է նպաստում անհանդուրժողականություն տարածելուն։ Եւ այո, սա սրանք մենք պետք է այնպիսի իհարկե երկիր լինենք, որ նման բաներ ուղղակի բնականորեն բացառվեն, անիմաստ լինեն նման երևույթները։ Ուզում վեր դրական ինչ որ պենավ ավարտինք մեր քաթը, Լուսաբեր Իսաբաբյանին հարցնում ուզում հնչեցիմ եւ հույս ունիմ վեր դրան ինչ որ դրական պատասխան ենք ստանալով։ Ուրեմն Լուսաբերը հրցնում է, ասում է՝ հասկանալավ ինչքան շատ է պարոն Թաթոյանը օրենքից տեղյակ, կոզիմ եթե հնարավոր ինի հրցնի կա որևէ կետ, օրինական կետ, վերից կարելի է բռնած ու հսած մեր հայրենադարձությանը։ Արցախցիների վերադարձի։ Տեսեք, միջազգայինորեն, միջազգային իրավունքը երաշխավորում է հայրենիք վերադարձի իրավունքը յուրաքանչյուրի։ Եթե մանավանդ դա տեղի ունեցել բռնի այս նման տեղահանման էթնիկ զտումների արդյունքում։ Կարճ ասած, Արցախ վերադարձի իրավունքը, այդ հումանիտար կարևոր հարցը բնական իրավունք է, որը, այո, երաշխավորված է միջազգայինորեն։ Դա իհարկե այսօրվա պայմաններում բարդ է եւ հենց այսօր էլ այնպես չի, որ հենց այսօր հնարավոր է դա։ Բայց ես կարծում եմ, սրա համար սա պահանջում է երկար աշխատանք, շատ աշխատանք։ Միայն շատ աշխատանքի, ճիշտ աշխատանքի դեպքում, անընդհատ աշխատանքի դեպքում է սա հնարավոր, որովհետև իրականում բարդ է խնդիրը, իրականում անվտանգության մարտահրավերները բարդ են Հայաստանի հետ կապված, եւ Արցախի հարցը ցավոք սրտի այդ կարծրատիպերի ուժով անընդհատ դրա հետ է կապվում։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ դա բացառենք, թույլ չտանք եւ ի վերջո հասնենք նրան, որ վերադարձը լինի հնարավոր, բայց վերադարձ, եթե հնարավոր կլինի ապահովել անվտանգությունը արցախցիների, որտեվ անհատական վերադարձ, եթե լինի, մենք պարզապես բացում ենք Ադրբեջանի ձեռքերը, հետապնդումներից սկսած, ամեն ինչով վերջացրած։ Եվ նորից եմ ուզում ասել, որ որևէ մեկը չմտածի, թե մենք այս հարցերը բարձրացնելով Հայաստանի վրա ավելացնում ենք ինչ-որ սպառնալիքներ, կամ այս ազգային հարցերի վրա կենտրոնանալով ավելի ենք սպառնալիքներ բերում, այդպես չէ։ Հակառակը, այս վերադարձի հարցերը, օրինակ, ՄԱԿ-ի չափանիշներ կան, ՄԱԿ-ի բանաձևեր կան բազմաթիվ, որոնք երաշխավորում են սա, եւ Արցախի վերադարձի հարցը, գիտեք, այսպեսին բան եմ ուզում ասել, այստեղ հարցը կապվում է հայրենիք գաղափարի հետ։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի վերադառնալ իր հայրենիք։ Արցախը մեզ համար հայրենիք է։ Իսկ հայրենիքը ինչպես է չափվում, ինչպես արդեն ասացինք, մշակույթով, եկեղեցիներով, գերեզմաններով, հիշողություններով, սոցիալական տարբեր միջավայրի առանձնահատկություններով, բարբառով եւ այլն եւ այլն, այս բազմաթիվ հարցերը հանրագումարում տալիս են հնարավորություն, այո, բարձրացնել վերադարձի հարցը։ Ճիշտ է, Ադրբեջանը այսօր անընդհատ մերժում է, բայց ես ձեզ պետք է ասեմ, գիտեք, հետեւյալը. միջազգային արդարադատության միջազգային դատային ուղղված նամակում կամ իրենց դիրքորոշման մեջ Ադրբեջանի նախագահը ընդունել է այդ հնարավորությունը։ Մի ուրիշ հարց ասեմ։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ ֆիքսված է վերադարձի իրավունքը, եւ այն սա միակ ընդ որում փաստաթուղթն է, որտեղ ՄԱԿ-ի փախստականների գրասենյակն է նշված անգամ, ՄԱԿ-ի փախստականների գրասենյակի հովանու ներքո։ Եվ սա միջազգային է, արդարադատության միջազգային դատանի հանձնարարական է, ինչպես արդեն ասացի, չէ՞, 2023 թվականի նոյեմբերի 17-ի կարծեմ։ Հստակ ասում է, Ադրբեջանը պարտավոր է ապահովել վերադարձ։ Հիմա մեզ ինչ է մնում։ Դիվանագիտական, չգիտեմ, տարբեր քայլերի, ճիշտ հարաբերություններ ամեն երկրի հետ զարգացնելով, միջազգային կառույցները ճիշտ օգտագործելով եւ այլն, հասնել ի վերջո խնդիրների լուծմանը։ Չէ՞ որ սա այստեղ ոչ թե ինչ որ օկուպացիաների, ռազմական գործողությունների, էսկալացիաների, չէ, սա ընդամենը վերադարձի իրավունքի մասին է։ Բնական իրավունք, որ մարդը կարողանա ապրել իր հայրենիքում։ Օզում եմ մեր քաթը ավարտինք, այն նույն հարցա վերավեր սկսվալա, խեյն մարդիկ կարծում վեր դուք արցախցիք։ Երևի թե որ շատ եմ Արցախի հարցերով զբաղվել ու Արցախի խնդիրները շատ-շատ ենք ներկայացել, բայց նաև սա էլ նրանից է, որ Արցախը իսկապես ես շատ շատ եմ սիրում, չեմ ուզում ասել շատ էի սիրում, Արցախը շատ եմ սիրում, եւ ինձ համար շատ մի սիմվոլիկ հուշերից մեկը Աստղաշենի մի աստղ ունեմ ինձ մոտ։ 44-օրյա պատերազմից հետո գնացի Արցախ, մեր գործընկերներից Գառնիկ Երկոնյանի հետ միասին Սփյուռքի գնացինք հունիս ամիսներ, լավ հիշում եմ, 44-օրյա պատերազմից հետո 22 թվականի հունիս ամիս։ Գնացինք եւ այնտեղ Արցախի արտաքին գործերի նախարարությունում մեր քննարկումների ժամանակ մեր ԱԳՆ-ի աշխատողներից մեկը նվիրեց։ Ես ափսոսում եմ, որ Աստղաշենում չեմ եղել։ Շատ հույս ունեմ, նույնիսկ ուզում շատ դրա լավատեսական ասել, որ կլինեմ, կտեսնեմ, որովհետև շատ պատմություններ եմ լսել։ Աստղաշենի աստղը, այդ փոքրիկ աստղը ինձ համար ամենաթանկն է, որովհետև դա որքան էլ փոքր լինելով, իր մեջ այն ամենամեծ ուժն է պարունակում։ Ես դրա համար իմ ռամկայի մեջ պատրաստել եմ տվել եւ այլն, ինձ մոտ դա այդպես դրված է, որպես փոքր հուշանվեր, նույնիսկ եթե արցախցիների տեսնում, հարցնում, ասում դուք Աստղաշենի աստղեր ունեք ձեզ մոտ, ասենք ով որ ասում է մի 5 հատ ես ունեմ, 6 հատ ես ունեմ, դե լավ, ասում եմ, դե մարդը ոնց որ ուզեմ կտա, բայց որ ասում ես դե լավ, իրան է պետք գա, բայց մարդ նման եմ գալիս արցախցի, որ եթե ունի մի քանի հատ, գոնե ինձ էլի տա, մի քանի հատ էլ ունենամ, որովհետև իմը իմ այդ աստղի այս եզրերը մի փոքր թռած են, սենց ոնց որ, շատ չի զգացվում։ Կատարյալ աստղ իլել չի, որտեվ շատ հին են իրանք, բայց շատ խորհրդանշական է, որտեվ ասում են, չէ, երազանք պահի ու աստղերն ես եշում ու որպես աստղ երազանք սպահում, հույս ունիմ Աստղաշենի աստղը մի օր ձեզ Արցախ կտանե ու մզել, աստղաշենցիներ, տեսեք ինչ մեծ պատիվ է։ Այդ աստղերը մի քանի հատ ջրեցիք, մունքը փոխանցելու միջոցը գիտում ենք։ Շնորհակալություն ձեզ ձեր գերզբաղ օրերից մեզ արդեն 2 ժամ տրամադրելի հետ է։ Շնորհակալություն այսքան կարևոր հարցերի անդրադառնալի հետ է։ Իհարկե մեր հարցերը շատ-շատ են եւ մեր եշողներն են շատ-շատ հարցեր կիրել, բայց հուսանք վեր հնարավորություն կունենանք առաջիկայում եւս հանդիպելու։ Շնորհակալությունս անձնական հայտնում եմ ձեզ եւ արցախցիների հուրոցներ ամենաշատն եմ ես առնչվում, իրանց մեծ հարգանքը եւ համակրանքը ձեր հանդեպ վերահաստատում եմ եւ շնորհակալություն անդադար մեր իրավունքներից խոսելի հետի, որովհետեւ սոր շատ քչերն են խոսում այդ մասին ու մզետի ցանկացած մեկը հուզվում։ Ես մի բան ասեմ, մինչև դուք հուզվեք վերջացնեք, մի բան ասեմ։ Իրական շնորհակալ եմ, ապրեք շատ եւ տրամադրող մթնոլորտ եք ստեղծում եւ այլն, քննարկելու համար է շատ կարեւոր։ Բայց նաեւ մի բան ասեմ, որ երբ զեկույցներ բան տարբեր ներկայացնում ենք այցերից առաջ Արցախ եւ այլն, միշտ պատմական նաեւ փաստաթղթեր է ուսումնասիրում, փաստեր եւ մեր Երևանի պետական համալսարանի պատմության, հայոց պատմության մասնագետների հետ շատ էի խորհրդակցում։ Ու նրանցից մեկը ինձ տվեց հատուկ պահպանված հին ժամանակաշրջանի փաստաթղթեր, որոնք վերաբերում էին մարդահամարներին, օրինակ 17-րդ դարում, երբ դեռ ցարական Ռուսաստանն էր եղել եւ այլն, երբ այդ մարդահամարները անգամ նայում ես, Արցախը Սյունիքի հետ միասին միշտ ունեցել է ամենաբարձր հայաշատ բնակությամբ մարդահամարներն են եղել։ Եւ հետո երբ արդեն կոնկրետ գնում ես եւ տեղում նայում ես պատմությունը, չգիտեմ, Տնջրի ծառից սկսած, Ամարաս, Գանձասար, բոլոր մյուս տեղերը, հասկանում ես, որ դե իսկապես տենց է եղել, էլի, ամբողջ պատմությունը, թե այդ դեպքում արդեն ոչ միայն դու ես սկսում շատ Արցախ գալ, այլ օրինակ ես ինչքան կարողանում էի, շատ մարդ էինք տանում Արցախ, որ սիրտը կպներ, որ տեսնի, որ այդ հզորությունը ամբողջը տեսնի, որտեվ դա նաև շատ այդ մթնոլորտը, այդ ուժը, ասենք գնում ես Ամարասի, օրինակ ես առաջին անգամ տեսա այդ պատի վրայի ժամացույցը, որ կա, արևից, որ արևի ժամացույցները Ամարասում, որ ինձ բացատրեցին նաև մեր այդտեղի նաև հոգևորականը, թե ինչ նշանակություն ունի։ Օրինակ շատ բաներ դու հասկանում ես, որ քաղաքակրթության օրան է եղել շատ հարցերի համար Արցախը, հասկանում ես, որ քո ինքնությունը այնտեղից է գալիս։ Այնպես որ ես եմ շնորհակալ, որ այս ձեր հաղորդմանը հրավիրեցիք։ Վստահ եմ, որ ուղղակի դուք ավելի մեծ հաջողություններ եք ունենալու ձեր այս հարցով եւ նպաստելու եք մեր այս մեծ խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Բարդ չի լալ, չէ՞, բառեր չի լալ, չէ՞, հասկացալ չի։ Ամեն ինչ հասկացել եմ։ Դիտող էլ հաջողասը։ Ձեզ շնորհակալություն, որ այսքան վաղ եկել եք մս, շնորհակալություն այն մեր շատ փոքրիկ համայնքին Patreon-ի վեր կա եւ էլի հույսոնին վեր այդ շատ փոքրիկը գոնե փոքրիկա տրնելու եւ շատ ավելի մեծ խնդիրներ են կրլան տրանավ լուծինք։ Շնորհակալություն վեր մզնը հետք, եկիկ շարունակինք խոսել բարբառավ, եկիկ հմանչինք վեճ տրանա եւ շարունակինք երազել, նպատակ ունենալ վերադարձի, որովհետեւ ամեն ինչ սկսում է տարական մտքից, երազանքից ու նպատակից։